եթե ես որևէ բան սխալ եմ անցալում, կուղեկտիկին Թովմասյան, ինձ իմ մոտ տպավորությունն է, որ մենք հայերեն խոսալով տարբեր լեզուներով ենք խոսում, դրա համար չենք հասկանում իրար։ Դարիա, պետությունը զինծառայողին գումար է հատկացնում, երբ որ նա գնում է ծառայելու բնակության վայրից։ Նոր պարոն Քոչյան, նոր ասում եք չխանգարեն, հիմա դուք եք ինձ խանգարում։ 30 կիլոմետր եւ ավել։ Ահա, 30 կիլոմետր եւ ավել հեռավորության վրա ծառայելու համար պետությունը տարիներ շարունակ գումար է հատկացնում, այսինքն այդ գումարը կա, այդ գումարը պատրաստ է հատկացնել։ Երկրորդ պարտադիր պահանջը, զինվորը ներկայացնում է սեփականության վկայական կադաստրից տեղեկանք, որ չունի այդ տարածքում սեփականություն, լրիվ նորմալ է։ Մենք էլ պատրաստ ենք պետությունը վճարել իրեն այդ գումարը, այսինքն զինվորը հիմա կապրի պապիկի տանը, թե վարձով կապրի, պայմանական պապիկի կողը, բարի, ինչ որ բարի մարդ ասում է, հենց այնպես ապրի, այսինքն դիտարկենք այդ գումարը, զինվորին լրացուցիչ, ծառայողին լրացուցիչ գումար, որ նա գնում է բնակավայրից հեռու, մնում է, ոնց հասկանում եմ կառավարությունն էլ են օքեյ, եկեք այս հարցը դուրս բերենք անօրինականության դաշտից, այսինքն չկենտրոնանանք մենք վարձակալության վրա, եթե մենք բերում ենք միայն այդ քննարկման հարցը, եկեք մի հատ պարզենք, օրինակ, եթե գնում է Սյունիքի մարզ ծառայելու, Սյունիքի մարզում կամարտով 15 բնակարան ունի, մի հատ հլը թող այդ հարկային այդ տարածքի զբաղվի, տեսնի 19 բնակարան ունեցող մարդը առհասարակ եկամտահարկ վճարում է, թե չէ վարձակալաստաներից, այս լրիվ ուրիշ հարցը։ Այ եթե տարանջատենք մեկը մյուսից, այսինքն մենք այդ գումարը դիտարկենք որպես զինվորին, ես ճիշտ եմ, չէ՞ հասկանում։ Եթե մենք դա դիտարկենք որպես զինծառայողին տրվող լրացուցիչ ֆինանսական աջակցություն, որ եղել է տարիներ շարունակ եւ նաեւ դա է եղել պատճառը, որ մարդը գնացել է ծառայել է որևէ չափով իր ֆինանսական վիճակի փոփոխություն արել, եկեք այս երկուսը իրարից տարանջատենք, խնդրեմ չսարքենք, ոնց օրենքն է, նորմալ օրենքը։ Եթե սխալ եմ հասկանում, ուղեք։ Դուք հարց տվեցիք։ Հասկանում ես մարդը դա։ Չէ, ինքը ասում է ճիշտ եք հասկացել։ Չէ, ճիշտ եք հասկանում եւ ուզում եմ մի հավելում եւս։ Սա եւս կոգնի падգամավորներին ավելի կողնորոշվել։ Ուրեմն, պարոն Խաչատրյան, երբ որ ասում եք, որ մենք խրախուսենք այսպիսով, որ հարկերը չտան, չէ, ի պատասխան։ Այն հավելավճարները, որոնք որ տալիս են զինծառայողին որպես փոխհատուցում, որպես վարձավճարի փոխհատուցում, դրանից հարկվում է արդեն, այսինքն հարկային տեսչությունը զինծառայողից վարձով ապրելու համար հարկը գանձում է, այսինքն զինծառայողը դուրս եկավ հանցանքի, այսպես ասած, տիրույթից, այո, հարկվում է։